Նախ պարգևականները գրանցվեցին, այնուհետ ժամատախտակի վրա կատարեցին համապատասխան նշումներ։ Այս անգամ մասնակիցների թիվը մեծ է 2012-ի Բարքեմփի համեմատությամբ, ընդլայնվել է նաև աշխարհագրությունը, սակայն տարբերությունը այսքանով չի սահմանափակվում։ Նախորդի մեկ օրվա փոխարեն այս տարի այն երկորդյա է, բացի այդ նաև առկա թեմաներին ավելացել է ևս մեկը՝ մշակութայինը։ Մասնակիցների սպասելիքները մեծ են շեշտում են պատասխանատուները։ Բավականին հետաքրքիր թեմաներ սպասվում են, որովհետև հավաքվել է Հայաստանի ինտերնետ հանրության միջուկից ինչ-որ մի հատված։ Նաև այստեղ ունենք մարդիկ, ովքեր բնագավառում արդեն ասելիք ունեցել են, այսինքն աշխատողներ են, հատկապես Բարքեմփի ֆորմատում արդեն բավականին երկար մասնակցության փորձ ունեն։ Բարքեմփ Գյումրին անցկացվում է մուշ երկու թաղամասի թիվ 23 դպրոցում։ Այն ընթարցակ է ունի լայն հնարավորություններ, բացի այդ նաև կազմակերպիչները որդեգրել են սկզբունք մեծամասշտաբ միջոցառումները չներկայացնել միայն քաղաքի սրտում։ Դահլիճում կայացավ պաշտոնական բացման արարողությունը։ Այս տարի մի փոքր շատ անհամ ձևով կազմակերպվեց մեր միջոցառումը, որոշակի ֆինանսական խնդիրների պատճառով։ Ինչ որ նախատեսել ենք, ցավոք սրտի դրա շատ փոքր տոկոս ենք հասցրել անել։ Ցավոք սրտի շատ շատերն են գրանցվել, բայց չկարողացան մասնակցել։ Հուսով ենք հաջորդ տարի, այսինքն հուսով չենք, մենք հաստատ պլանավորում ենք հաջորդ տարի այլ ձև կազմակերպենք այս ամեն ինչը, որպեսզի նման խնդիրներ չունենանք։ Տեղեկատվական տեխնոլոգիաները մեր արդի ժամանակաշրջանում շատ ժամանակահուն չէ, որ մենք կարողանանք համակայլ գնալ նոր զարգացող տեղեկատվական տեխնոլոգիաներին։ Այնուհետ մասնակիցները առանձնացան դահլիճում և ևս երկու լսարաններում համապատասխանաբար ըստ թեմաների։ Այսօր թվային տեխնոլոգիաները մեր կենցաղի մեջ արդեն սկսել են նախընտրել շատ մեծ տեմպերով, ասենք նստեյության ցանկացած մարդ լինի ուսանող էս բնագավառը, լինի այլ բնագավառի գործիչներ կամ պարզապես բիզնեսի ներկայացուցիչ, ինքը այստեղ կարող է գալ իրեն հետաքրքիր բան գտնել։ Իմ գիտելիքները կավելանան այս ոլորտում, սպասում եմ, որ նոր մարդիկ կտեսնեմ, կծանոթանամ, ես սպասում եմ, որ կբացահայտեմ նաև Գյումրին։ Առաջին անգամ եմ Գյումրիի Բարքեմփին, անցյալ տարի չեմ եղել ու Երևանի Բարքեմփից ոգևորված, որտեղ Երևանի Բարքեմփը ավելի շատ հավես անցնում, այսինքն լիքը հավես մարդիկ են լինում, պատմում են լիքը հավես ինչ-որ բաների մասին, ավելի ՏՏ ոլորտի Բարքեմփը լիներ ու լիներ ոչ թե Երևանում, այլ մյուս քաղաքներում, որպեսզի զարգ տրվեր այդ քաղաքների զարգացմանը, այդ քաղաքների կենսակերպի աշխուժացմանը։ Լայնան մեր շփման շրջանակը ծանոթանում ես լիքը նոր մարդկանց հետ, ու քանի որ այս տարի Գյումրիում է, շատ հետաքրքիր է նաև ծանոթանալ գյումրեցի երիտասարդների հետ։ Բարքեմփը չունի ոչ մի սահմանափակում, կարող են մասնակցել ցանկացած տարիքի և կրթության անձինք։ Սա ավելի շատ համարձակների համար ներկայանալի հարթակ է։ Բարքեմփի մասնակիցը լայն հնարավորություն ունի ցանկացած պահի փոխել լսարանը, եթե թեման իրեն չի հետաքրքրում։ Ամեն դեպքում ներկաները միայն շահող են դուրս գալիս։ Մասնակիցներն էլ տարբեր պատճառներով են գալիս այս ոչ ֆորմալ կոնֆերանսին։ Տպեցինք Գյումրի Բարքեմփ լոգոն, բացի դրանից կան այլ դետալներ, որոնք կարելի է օգտագործել և կիրառել տարբեր բնագավառներ։ Ստեղծվել են հետարքիր, որոնք ասենք ձեռքի մշակումը բավականին դժվար կլինի և ականջողներ։ 51-ամյա Դավիթ Մինասյանն է, Անանյա Շիրակացու անվան ճեմարան կրթահամալիրից է։ Մասնակցում է մշակույթը և տեխնոլոգիաները թեմայով զեկուցմանը, ներկայացնում է նորարարական երաչափ տպիչի աշխատանքը։ Տպում է այս ձողի օգնությամբ բուսական ծագումով նյութ է, որ հալեցնելով լցնում է հարթակի վրա և շերտ-շերտ տպելով բարձրացնում վերև։ Սարքը համակարգչի օգնությամբ սանազան պատկերներ իրականության վերածելու հնարավորություն է տալիս։ Դավիթն իր 4 սանի հետ է եկել Բարքեմփ Գյումրի 2013-ին։ Նրանք, ինչպես նաև մյուս մասնակիցները, շփման և տեղեկատվության փոխանակման համար մինչև սեպտեմբերի 29-ը ժամանակ ունեն, իսկ նույն օրը երեկոյան կկայանա Բարքեմփ Գյումրի 2013-ի փակման պաշտոնական արարողությունը։ Նազելի Էդվակյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։